Այսօր ճիշտ ասած ուզում եմ շատ լուրջ մի բանի մասին խոսեմ եւ կուզեմ բոլորդ էլ լուրջ վերաբերվեք։ Այս նյութը կոչվում է հնազանդություն։ Ում պիտի հնազանդ լինենք, ինչու պիտի հնազանդ լինենք, ինչպես պիտի հնազանդ լինենք, սա շատ կարևոր իրական հարցեր են քրիստոնեական կյանքի մեջ։ Ճիշտը որ ասեք, հնազանդությունը այդքան էլ հեշտ մի բան չի։ Ծանր, դժվար, բայց պտղատու, առատ պտուղ տվող մի գործառնույթը։ Առաջի օրինակը, որ ուզում ենք բերենք, սա Ադամի ու Եվայի օրինակն է։ Տեսեք, մարդու համար ամեն էական բան, որ պետք էր, անժաշեշտ էր, եթե մականտ կամ դրախտի պարտեզում կար։ Ուտելիքը, հագնելիքը, հագուստը, ինչ էին հագի Ադամն ու Եվան, հիշում եք, Աստծո փառքը։ Ադամն ու Եվան հագել էին Աստծո փառքը։ Եվ այդ ժամանակ երկրագնդի վրա քամիներ, փոթորիկներ չկային։ Երեք շատ սառը, որ ձուն անձրև եկավ, շատ սառեց, ստեղ եկա, ես կոստյում եմ հագի, ասի կմրսեմ։ Ուրեմն դուրս եկա, տեսա այդ դիմացի լեռները ձունա դրե, թարմ, կարողա, մեկը ինձ ասեց, կարողա ձյուն չի, բան է ինչ անունը, կարկուտը, կարողա, բայց սառը ձնի սառնության օդա փչում։ Հարցը էսա, որ եթե մի պարտեզի մեջ եղել է մենակ զովքամի, որտև դա մարդուն հաճելի է, որտեղ են քնել Ադամն ու Եվան, ուսի ուրիշ հարցը, բայց քնել է։ Եվ որովհետև ասում է Աստված տարօրինակ խորունգ քուն բերեց, հիշում եք, ուրեմն սովորական քունը եղել է։ Հարցը սա էր, որ եթե մի պարտեզի մեջ մի շատ լավ բան էլ կար, Աստծո պատվիրանը, Աստված այս մարդկանց պատվիրել էր, ծառերի եդեմի պարտեզում դրախտում եղող ծառերի բոլոր ծառերից, պտուղներից կարող եք ուտել, բայց դրախտի կենտրոնում երկու ծառ կար, բարին ու չարը ճանաչելու ծառը, հա, եւ կյանքի ծառը։ Այս մի ծառից, որի անունը բարին ու չարը ճանաչել է, մի կերեք, որովհետեւ պիտի մեռնեք։ Երկու բան կա այստեղ, առաջինը, որ Ադամն ու Եվան տաղանդավոր մարդիկ էին, օրինակ ամբողջ հայ մտավոր միտքը տանջվում էր, չէին կարող մակարոն բառի թարգմանեին, միգուցե լավա չեն կարացե, բայց Ադամը, որ անասունին տեսել է անունը դրե, սա իր քահանայական իշխանությունն էր, որ ինքը հանճար ուներ և անուն էր տնում, օրինակ շատ մեծ սիրուն մի հատ անասունա տեսե, ասել է, այսի փիղը, ոնց է իմացել, որ շունիկի անունը շունա, իմացել է, և ասում է, ինչ անուն, որ դրեց, մինչև հիմա մնաց։ Հարցը սենց է, որ Ադամը Աստծո պատկերը և նմանությունն ուներ, ինքը պետք է հասկանար, որ Աստծո ասացը իրան օգուտը, եվ այս հասկացողությունը գործադրելը կոչվում էր հնազանդություն։ Ուրեմն Աստծո ասացը անելը իրեն օգուտ է, շատ օգուտ է, եւ այս վարմունքը կոչվում էր հնազանդություն։ Բայց մի տարօրինակ բան կար այդտեղ, որտեղ իրենք չէին հասկանում, թե ինչ բան է մահը։ Առաջի անգամ մահը հասկացան, երբ որ իրանց մեծ Կայենը, հա, սպանեց Աբելին, այ մարդ ասին, ես ինչ բան է, սրանք նոր հասկացան ինչ բան է մեռնելը, չգիտեին ինչ բան է մեռնելը, կամ ինչ բան է մահը։
Եվս անհնազանդությունը կամ հնազանդության այս պակասը առաջ բերեց անեծքներ, մսովք, առաջ բերեց դժվար մի կյանք, որը մինչև հիմա մենք քաշում ենք։ Շատ հետաքրքիր է այդ, երբ որ Աստված սրանց զոհը ընդունում է, Աբելին է ընդունում, է Կայինին է մերժում, մի տարօրինակ բան է ասում։ Այս Կայինին ասում է, մեղքը, դրանդ մոտ պարկած է, ու դու նրան կարաս իշխես։ Ուրեմն Աստված անեց էր սարքել սրանց մարդուն, մարտեակին, որ ինքը կարող էր իշխեր մեղքի վրա։ Ինչ ասա։ Մենք բոլորս գիտենք, որ մեկ-մեկ երբեմն մեր մեջ ծարս են լինում ցանկություններ, տարբեր տեսակի զգացմունքներ, որոնք չենք կարող զսպենք։ Բոլորս գիտենք, չէ՞ այս բանը։ Եվ այս ժամանակ ի հայտ է գալի մեղքը տիրապետելու մարդկային ցանկություն, որը Աստված օրհնում է, օգտում է, զորացնում է, և մենք կարողանում ենք մեղքին իշխել։ Շատ դժվար եղավ մարդկային կյանքը իրանց նախածնողների ընտրության, սխալ կատարած ընտրության համար։ Այսօր մեր անկրոն հասարակարգի դժբախտությունն ի՞նչ է, որ մենք չենք հասկանում, որ մեր սխալ վարմունքը, մեր սխալ ընտրությունը, մեր սխալ գործալակերպը կարող է անեծք ու նզովք լինել մեր սերունդներին։ Այսօր այդ բանը մի թեթև կնայենք։ Եվ ես գիտեք, որ Աբրահամը խոստմունքի զավակ ուներ, անունը Իսահակ, չեմ ուզում այդպես մանրամասը պատմեմ, որտեղ չեմ հասցնի։ Եվ ես Իսահակի համար Աստված հարմար քթավ, որ սրանք հարս ուզեն, հիշում եք։ Եվ ես Աբրահամը կանչեց իր ծառաների ղեկավարին, իր տան վերակացուին կամ իր տան վարչապետին, Եղիազարին, և սրան ասեց, երթվի, որ իմ երեխու համար գնաս մեր սերնդից հարս բերես։ Այս մարդն ասեց, հա, ես գնամ, բա որ չտան, դու պատասխանատու չես։ Եվ ես մարդը գնաց, որպեսի հարս բերի։ Պատմությունը կարճ պատմեմ, մտքի մեջ նշան էր դրե, ասել էր, սոված եմ, ծարավ եմ, գնամ աղբյուրը, երբ որ մեկին տեսնեմ, ասեմ ջուր տուր, համ ինձ տա, համ ուխտերին տա, դա թողը լի իմ տիրոջ, հա, հարստացում։ Եվ այդ ամենը կատարվեց շատ արագ, մի աղջիկ սիրուն տես, աղջիկ եկավ, այս աղջիկը հենց ջուր ուզեց, ջուր տվեց, ուխտերին էլ լցրեց տվեց, Եվ ես Եղիազարը նկատեց, որ սա Աստծո հոգու առաջնորդությունն է։ Մեր կյանքում սես բաներ շատ են եղել է, որ մի բա ուզել ենք մի բան անենք, ինքան լավ է ստացվի, որ մենք էլ ենք զարմացել, չէ՞։ Եվ ես մարդիկ դժվարացան իրենց աղջկան շուտ տալու, նշան դրեցին և այլն, հիշում եք այդ բանը։ Բայց ես Եղիազարը մի հատ բան ուներ, անընդհատ ասում էր, շուտ արեք, ես գնամ, ինձ ճամփու դրեք գնամ, ես ճանապարի վրա մարդ եմ, ինձ արգելք մի եղեք, որ գնամ։ Վերջես աղջկա, որի անունը Ռեբեկա էր, սրա եղբայրը, հայրը բանը ասում են, աղջկան կանչենք, նրա բերանը փնտրենք, դենանք ես աղջիկը ինչ ասում, հլն լսի։ Եվ կանչեցին Ռեբեկան ու նրան ասին, այս մարդու հետ կգնաս, և նա ասեց կգնամ։ Սա է ապաշխարությունը, հորը ստանն եմ, արդեն խելք ու միտքը մի ուրիշ տեղա,
իր ազգականի մոտ, որի կինը պտի ինքը լինի։ Ու իրենց քույրը Ռեբեկան ու նրա դայակը Աբրահամի ծառան ու նրա մարդիկը ղրկեցին եւ օրհնեցին Ռեբեկային ու ասին. «Դու մեր քույրն ես, հազարավոր բյուրավորների մայր լինես, քու սերունդդ իր թշնամիների քաղաքը թող ժառանգի»։ Ինչ հետաքրքիր օրհնությունն է։ Եվ Ռեբեկան ու իր աղախինները ելան, ուխտերը հեծան, այն մարդու հետևից գացին, ծառան առավ Ռեբեկան ու գնաց։ Միշտ հիշենք ստե մի հատ կարևոր կետ, որ սրանք տրանսպորտի մեջ նստեցին, որոնց անունը ինչ էր, ուխտ։ Եվ Իսահակը Լահայրոյի ջրհորեն դարձավ կգար, որովհետև դա հարավային երկրում էր բնակվում։ Եվ Իսահակը դաշտը ելել էր աղոտ կանելու, ու իր աչքերը վերցրեց, նայեց, եւ ահա ուխտեր էին գալիս։ Ռեբեկան էլ իր աչքերը վերցրեց, ու երբ Իսահակին տեսավ, ուխտից վարիչավ։ Եվ ասեց ծառային. «Դաշտի մեջ դեպի մեզ եկող այդ մարդը ով է»։ Եվ ծառան ասեց. «Իմ տերս է»։ Ու ինքը քողը առավ ու ծածկվեց։ Եվ ծառան իր բոլոր արած բաները պատմեց Իսահակին։ Իսահակը Ռեբեկային իր մոր Սառայի վրանը տարավ ու առավ Ռեբեկան ու իր կինը եղավ, եւ ինքը սիրեց նրան։ Իսահակը մխիթարվեց իր մոր մահից հետո։ Ու պատկերացնում եք ինչ է կատարվում։ Սա է Հիսուսի իսկական հարսը, սա է իսկական հնազանդությունը, Աստված սրտի մեջ դրելը, Աստված մեր սրտի մեջ շատ բաներ է դրել, որ մենք անենք։ Երբեմն անում ենք, երբեմն չէ։ Այդ բանը ձեզ պատմելը, մի հատ էլ պատմեմ, շատ վրես ազդել է այդ պատմությունը։ Մի մարդ հարստ ալնում, խեղտվում է, ասում է, որ ինձ հանեն, հանգարց փրկեն, արագ մտածում է, էլի։ Ես խեղտված եղել եմ, շատ արագ միլիարդ բան ես մտածում, ուղղը սկսում է ժամացույցի տես կոմպյուտերի նման աշխատել, ասում է, ես մի միլիոն կտամ այդ ինձ փրկողին։ Եկել տենում է, ինչ-որ մի հատ մարդ զորեղ սրան բռնում է, քաշում է, ամարտացում է, մի միլիոնը շատ է, 100,000 կտամ։ Եկել տենում է, իրան արդեն ապ են հանել, ամարտ մտքի մեջ ասում է, 100,000 կտամ, ամարտ, մի 10,000 կտամ։ Եկել բան են անում, վարժություններ են անում, որ մեջի ջուրը դուրս թափի, ջուրը դուրս է թափում, հանգստանում է, ամարդ ասում է, այնա պրկվել եմ, էլ իչ փոխտամ։ Հիմա գիտես ինչ, մենք շատ անգամ ուխտեր ենք անում մեր սրտի մեջ, բայց թե դրանք ինչից ելնելով ենք փոխում, սա հարց են մյուս կողմը նա։ Բայց ես ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք, թե ինչ բան է հնազանդությունը։ Այս Ռեբեկան ասում է, ով այս մարդը, Եղիազարն ասում է, քո տերն է, վերջ։ Եվ աշխարը այլևս մեռած է իրա համար, հա, հողը կախում է, աշխար չկա իմ համար, իրա համար մնացել է ով, մենակ Իսահակը։ Սա կոչվում է հնազանդություն։ Հիմա դուք ոնց ուզում եք ձևակերպեք, ոնց ուզում եք մտածեք։ Աստված այս հնազանդությունն է ուզում մեզնից։ Սա շատ կարևոր մի հնազանդություն է։ Եվ այսպես Աստծո ժողովրդի պատմությունը սկսեց։ Մի մարդ կար Իսրայելի մեջ, այս մարդը մի օր բարձրահասակ սիրուն տղամարդ էր, իրա եշերը կորցրեց։ Երևի հիշում եք այդ պատմությունը, եշերը կորա։ Վեր կացավ գնա, որ եշերը քտնի։
Եշերը գտնելու մարը, եշը գիտեք, հա, այսօր ոնց որ բանը, մարդատար ավտոները էլի, եշեն։ Ուրեմն այդ եշերը փտրելու համար ասեցին, չես կարա գտնես, ավելի լավ է մարգարեկը հարցնես։ Գնաց էս մարգարեին հարցնելու եշերի գործով։ Այս մարգարեն, որ սրան տեսավ, Աստված սրա սրտին մարգարեի ասեց. Այս մարդուն բերկաց, յուղը լցրու գլխին, թող լինի Իսրայելի թագավորը։ Այս մարդու անունը Սավուղ էր։ Եվ այս Սավուղը շատ խոնար հնազան Աստծոն ծառայեց, շատ մեծ անուն ստացավ Իսրայելի մեջ։ Սա Իսրայելի Աստծո ժողովրդի առաջին թագավորն էր։ Բայց մի դեպք կատարվեց, երեք դեպք չէ, մի դեպք կատարվեց, որը Իսրայելի պատմությունը ամբողջովին փոխեց։ Աստված է Սավուղին ասեց, վեր կաց գնա ամաղեկը ջարդի, երեխեքիցը սկսած մինչև մեծերը, անասունները բոլոր ջարդես, ոչ մի բան չթողես։ Աստված հաղթանակ տվեց Սավուղին։ Եվ այս Սավուղը գնաց և ջարդու փշուր արեց Իսրայելի թշնամիներին, ամաղեկը, բոլորին սպանեց, բայց մարդը էլի, ոնց որ ես ու դու, տեսավ ընդեղ չաղլիկ սիրուն անասուններ, ասեց այ մարդեսիշ լավ չաղլիկ անասուններ են, վերցնեմ տանեմ։ Սրանց վերցրեց, բերեց, և Աստծո աչքին էսի շատ գեշ երևաց։ Նայեք, մարդկային աչքին էսի պատպան չի, մասնավորը ստե ուզում եմ շեշտեմ Սավուղի նպատակը, տանեմ սրանք Աստծոն զոհանեմ։ Մենք էլ որպես քրիստոնյա մեր միտքն էլ չէ, ճկունը, տաղանդավոր, հանճարեղ, մենք լիքը մահանաներ կարանք բռնենք, որպեսի արդարացնենք մեղքը, մասնավոր անհնազանդությունը։ Հլը ուզում եմ այդ փոքրիկ տեղը իրար այդ մի հատ կարդանք։ Մարգարեն լրիվ ուրիշ բան է ասում, ինքը ուրիշ բան է տենում ես մարդու արածի մեջ, և տերը քեզ հա, իսկ դու ինչու համար տիրոջ ձայնին հնազանդություն չրիր, ու ավարի վրա ընգնելով տիրոջ առջև չարություն արիր։ Եվ Սավուղը ասեց Սամուելի, ահա ես տիրոջ ձայնին հնազանդություն արեցի, ու տերը ինձ որ ճամփան որ գրկեց, այն ճամփան գնացի։ Ոսիշ անճարեղ մարդ է Սավուղ, Աստված ասես սենց գնա, սենց արա, սենց գնացես, սենց արե, ուրեմն լսել է Աստծուն, տաղանդեղը, հանճարեղ, ոտև Աստծու վախնա հանճարը, չէ, չարությունից հետ կանգնելը և բարություն անելը, Աստծու ձայնը լսելը հանճար է։ Այն ճամփան Աստված որ ճանապարհներ ուղարկել է, այդ ճամփեքով է գնացել, ամաղեկի թագավորը Ագադը բերի, ամաղեկը նզովածի պես բնաճին ճարի։ Հիմա տես մեղքի տեղն է քննում։ Սակայն ժողովուրդը այն ավարեն ոչխարներ արչարներ առավ, նզովածներ են ամենից լավերը, թմփլիկները, որպեսի զանոնք Գաղադիայի մեջ քոտեր Աստծուն զոհանի։ Տեսեք, անհնազանդությունը արդարացվում է կրոնական երանգների ներքո։ Ես ա մարդը, այո, Սամուելը ասեց, մենք երբեմն հարցերին մարդկային լուծում ենք տալի, բայց Աստծո աչքին ինչ է, ես ա մեզ հետաքրքիր, ես բանը, տեսեք ինչ է ասում։ Միթե տերոջ առջև ողջագեզներ զոհերը տիրոջը ձայնին հնազանդություն անելու չափ հաճո են, ահա հնազանդությունը զոհից, խոսքը լսելը խոհերի ճարպից աղեկ է,
Քանզի ապստամբությունը կախարդության մեղքի պես է, կամակորությունը կռապաշտության պես է, որովհետև դու տիրոջ խոսքը մերժեցիր, նա էլ քեզ մերժեց, որպեսի թագավոր չլնես այլևս։ Այս մարդ, այս մարդը այդքան տարի լսել է, մի անգամ էլ չի լսել։ Ինչ կարիք կա վերցնելու եւ սեզ պատիժանելու։ Նա բռնել էր մի ճանապար, որը կոչվում էր կռապաշտություն։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ մարդ ենք, սխալներ ու թերացումներ ունենք, վատ բաներ ունենք, մեղքեր ունենք, բայց երբ որ սկսում ենք մեղքերը սրան նրան մահանա անունները տալով արդարացնել, մենք մեզ դնում ենք կուրկ պաշտողի, կռապաշտի եւ ապստամբի միտեղ։ Դու քո վարքով դարձար կռապաշտ, ապստամբ եւ աստծո խոսքը դու անարգեցիր, ասում է Սամուելը, Աստված էլ ասում է քեզ անարգեց, թագավորությունը քեզնից պատրեց։ Մենք հիշենք, որ մենք բոլորս Աստծո համար թագավորներ ու քահանաներ ենք, եւ Աստված մեր ձայնին լսում է, երբ աղոթում ենք։ Ուրեմն այս ամեն բաները մեզ է կարևոր, մեզ համար շատ էական մի բան են։ Հաջորդ հնազանդության նյութը ուզում եմ մինչև Աստվածամորը հասնելը ուզում եմ բերեմ Հովհան Մարգարեին։ Այս Մարգարեն, տեսեք ինչ ասում, Աստված ասում է վեր կաց գնան ինվե քարզի, որ դարձի գան։ Մարդն ասում Մարգարեը, Սոյբերդ, ես ինչ գործ ունեմ նինվե գնամ, ես հրյա մարդ եմ, իմ համար հրյաների մեջ ապրում եմ։ Եվ ինչ արեց, հիշում եք, վեր կացավ, թարս գնաց, թարսիս, ասնեք դի գնա նինվե, հա կրը կողնա գնամ, դնում քարտեզը նայում ա, տենում ա, որ դեղան նինվե, նսենց դի գնա, հակառակ ճամփանա գնամ։ Այ քեզ մարդ, հետաքրքիր ա, որ Աստված այս մարդուն համբերում ա, ասում ա, հլը տենամ էլ ինչ հիմարություն տյանի։ Ես շատ կուզեմ, որ մենք ընկալենք Աստծո խոսքը, Աստծո պատվերները ոչ թե տված են, որ մենք քմահաճույքով վարվենք, քարտեզը դնենք, ասենք սենցը ասե, ես սենց կգնամ։ Բառացի այդ բաները կատարելը մեր համար կարևոր է։ Հաջորդը, ինչքան է եղել, դուք վկայել եք, ոչ ոքի պետք չի ձեր վկայացը, մարդիկ չեն են ուզում լսեն, չէ՞, եղել ա, չէ՞, ինչի գիտես, որտեղ մենակ Աստված գիտի, ում պտի ասես, երբ պտի ասես, ինչ պտի ասես և ինչպես պտի ասես։ Մենակ Աստված գիտի, ում պտի ասես, երբ պտի ասես, ինչ պտի ասես և ինչպես պտի ասես։ Ես մարդը մերակենում, ասմ ես սրանցից մուրս հանեմ, ուրիս ձևի, գնում ան ինվը, ճարչուն է, էլի, մահվանից ապարսնում, գնում ան ինվը, ավանդությունը շատ հետաքրքիր է, սրանք հրյաներ էին, սրանք սենց բաներ էին տնում, չէ իրանց, որ հանգարս կնանը քոնս չտենան, որտև այդ կինը կարող անմաքրություն ունենա, հա, ինքը վարակվի, սենց բաներ են տնում, ձիու նման, գլուխը սենց տախ գնացել է, ասել է, ես նենց կամաց ասեմ, ոչ ոք չլսի, ավանդության շատ հետաքրքիր բանը, ասել է, 40 օր հետո դին ինվեն կործանվի, արա գնացել է, մի հատ երեխա, ընգնում է սրա հետևից, լսում է, ես երեխե վրա կգնաց, մեզ մարդը ճիշտ անջոյա, բայց սենց բանը ասում, այդ խոսակցությունը տարածվում է արագ ժողովրդի մոտ, ամեն ապաշխարում են, սիրելի եղբայրս և քույրս, ես ու դու չգիտենք, որտեղ պիտի գնանք, ում պիտի խոսենք, երբ պիտի խոսենք, ինչ պիտի խոսենք և ինչպես պիտի խոսենք, բայց Աստված գիտի, Աստծո հոգին ամենուրեք է, եթե մենք նրան լսենք, ինքը պիտի մեզ առաջնորդի։ Այս բանը, որ ձեզ պատմում եմ, կոչվում է
հնազանդություն։ Չհետաքրքիր բանը։ Հիմա աստվածամորը դառնանք։ Պատկերացրու 14-15 տարեկան մի հատ աղջիկ։ Ճիշտ է, աղջիկը մի քիչ ուրիշ է, էլի։ Ասում է 10,000-ների մեջ դու մի հատ էիր, հա՞, չկար, չէ՞։ Տես բան չկար։ Այդտենց երկերկոցի մեջ շատ ա գողում։ Բայց պատկերացրես, մոտ հրեշտակը գալիս սրան։ Ասում է, իմանաս, հա ինչ է եղել, ով շնորհակալ, Աստված քո հետը։ Այ մա գա, ինձ ասել։ Համլետ ջան, Աստված քո հետը, ասա փառք Աստծո, չէ՞։ Բայց ասում է, ի՞նչ ես ասում, այտենց չի։ Քո ես մեջդ դառնալու է տիեզերքի կենտրոնը։ Այս սաղ աշխարհը ստեղծող Աստվածը գալու է քո մեջ ապրի։ Սկսեց, աղջիկն ասում է, ո՞նց։ Ես կապրելն ասում է, ես ինչ իմանամ, ո՞նց։ Մենակ մի բան գիտեմ, ասում է, կապրել հրեշտակապետը, հիշում եք։ Դի ասում է, Աստծո հոգի պտի գա, քեզ հովանի պտի լի, ես լինելի, ինքն էլ չգիտի։ Մի քիչ հետո աստվածածին է երկա երկնքում։ Ասում է, ժողովուրդ, իմանաք ինչ ա եղել, իմ հոգիս ուրախացել ա, իմ փորիս մեջ եղող փրկիչ Աստծովս։ Լրտեսի չա ասում, հլը միատ լսի նորից։ Իրա մեջինը, իրա փրկիչ Աստվածն ա։ Ես բանը, ես ինչ որ ձեզ պատմեցի, անտրամաբանական բաներ ա, բայց փաստ ա, հա՞։ Եվ սա կոչվում ա հնազանդություն։ Եվ այսօր Աստվածածնի այդ ավետումը Աստված տալիս ա մեզնից յուրաքանչյուրին, ասում ա, դու Աստծո սիրած շնորհակալ կույսն ես, Աստված ուզում ա գա քո մեջ։ Եվ մենք հիմար-հիմար բաներ անելով Աստծուն ասում ենք, գնա մեր մեջից։ Դու պատկերացրա ինչ կներ, որ Աստվածածինը լսեր, որ իրա այդ բարեկամը հղի ա, ծնվելու վերջի օրեր, նա օգնական չունի, ասեր, չէ, այ մարդ, ես ինչ գործ ունեմ, ես Աստծո մաման եմ դառնալու, ուր հելն եմ գնամ Եղիսաբեթի մոտ, հա՞, հնարավոր ա, չէ՞։ Ասի կոչվում ա ճար, անբարիշտ մարդու ճար։ Բայց Աստվածածինը մի ճանապարհ ընտրեց, եւ այս ճանապարհները Աստծո ցեր հարցնում։ Եսի կոչվում ա խոնարության, հեզության, կարճ ասած հնազանդության, Աստծոն հնազանդվելու մի ճանապարհ։ Տերը թող մեզ բոլորիս օրհնի։ Ես ձեզ պատմել եմ ես մի քանի տարի առաջ, ավետան էի կարդում, մեջիցս մեկը ասմեր է, մեկը ով Աստված ա, ասմեր, ես ինչ լավ բան ես կարդացես, սրա համար աղոթք արա, ասում է, էլ կանի է, վերջացնեմ, էլ ես գլուկը։ Հետո տեսա, ես Աստծուն չեմ լսում։ Նոր ենք ամուսնացել, ես չեմ ան ասեց անհանգիստ ես, ինչ եղե։ Այմար տասի, ոնց որ Աստծուն ձե ասում է, Համլետ, վեր կաց գնա Բաքու։ Այմար չեմ ուզում այդ համ, բավոր գնամ քարոզեմ ապաշխարեն, թո չ ապաշխարեն, տենց ես սաղ էլ թուրքերը բժող գնա։ Իշ չեմ ան ասեց, ոյդ տղա, ոտո հիմար չես, Աստված որ ասում ա, էտի հաստատ Աստվածը, արի իրանին գնանք։ Մեկ էլ, ձենց ոնց բացատրեմ ձեզ, 20-30,000 թերթիկ ունեին, գնացինք սա Բաքու բաժանին։ Բայց էտ էլ ասեմ, որ էտ աղջիկներ կային էլի հետներս, մեկը ջեմաներ, որ այս մարդիկ չլնեին մեզ 100% ընդեն գոլորշի ասնեին, վերջը, Աստված լավ վերջացա, եկանք, ես սկսեցի մտածել իմ անբարիշտ ընթացքի մասին, ո՞մարդ ասի, խեղճ մարդ, այդ ո՞նց ա դու Աստծուն չես լսում, բաներ ես հնարում, մահանաներ, Ամարդ, ես ինչ գործ ունեմ թուրքերի, թոնձի, վրգի, Ռուսաստան, Անգլիա, Մանգլիա, Աֆրիկա, բացի թուրքերից, ոնց որ Աստված չգիտի, դու պտի որոշես։
Բայց Աստված քեզ ուղարկում է այն տեղը։ Ուղարկում է այն պահին, որ ինքն է ուզում։ Այս բանը կոչվում է հնազանդություն։ Հնազանդությունը ամեն տեսակ զոհից, աղոթքից լավ է։ Միշտ հիշեք։ Շատ կարևոր բան է հնազանդությունը։ Բայց ես ուզում եմ այսօր մի հետաքրքիր օրինակ բերեմ ձեզ, մի քիչ երկար է գավ կներեք, Պողոսի կյանքից։ Հիշում եք, որ Աստված Պողոսին հայտնվեց, հա՞, հա՞, հիշում եք, Պողոսը ինչ ասում, մեղա Աստծո բան, տես բաներ չի ասում, տես բաներ չմտածեք, մի հատ բան ասում, ասում է, ինչ ես ուզում, որ անեմ Տեր։ Նայեք, մենք քանի ինչքան ենք չէ սիրում հայր մերը, ճիշտը խոսանք էլի, թե Աստված իրա բերանով է մեզ սովորացրել, չէ՞ այդ աղոթքը։ Ես չգիտեմ, դու քանի անգամ եք ասում, ես շատ եմ ասում, արևելա հայերեն էլ եմ ասում, որ ավտոմատ չասեմ, գրաբար է։ Որտե՞ս այդ աղոթքը ինչքան ենք ասում, այդ աղոթքի ամենակենտրոնը ինչ է, իմ կամքը թող չլինի, Հաբակուկ կամքը։ Ասում ենք ու մեր կամքը անում, ինչքան գեշ է Աստծո աչքին, հա՞, կրապաշտությունն է, չէ՞, ապստամբությունն է, չէ՞, ուրեմն մենք պետք է ապաշխարենք, մենք պետք է դարձի գանք, ուրեմն իսկական հնազանդությունը սա է։ Մի հատ գաղտնի բան էլ ասեմ ձեզ, ես ոչ մի տեղ չեք գտնի այս խոսքը։ Եբրայեցիս 5-րդ գլխի 8-րդ տան մեջ ասում է, թեև որդի էր, իր չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Լսի ինչ եմ ասում, Հիսուսը սովորում է չարչարանքների նեղությունները, որոնք մենք կրում ենք ավետարանի պատվիրանները պահելուց, սրանք մեզ ուսուցանող են, սովորեցնող են, կարթող են, սրանք մեզ հնազանդության պողոտայի վրա են դնում։ Չեմ ուզում ասենց ճառեր ասեմ, բայց ուզում եմ Հակոբոսի թղթով վերջացնեմ։ Ասում է, ուշադիր լսեք, թե ես ինչ եմ ասում Հակոբոս առաքյալը, Աստծուն հնազանդվեք, հա, հիշում եք, մենակ այդ ձևով դուք կարող եք սատանային հակառակ մնալ։ Մենք մի հատ եղբայր ունենք, տարիքով մարդ էր, այսինքն ինձնից մեծ էր, ես մի օր ասեց սատանան, որ Աստված թույլ տա մի օրում մեզ պատի ձեպ կսարքի։ Ասում ենք, այդ թորոս եղբայր, ոնց կարա մեզի Հովանեսենց թորոսը, որ կողներ, պատի ձեպ սարքի։ Այդտեղ ասում է, գլխի կխփեն, կխփեն, ինչ անենք, այս դիակը ծախսենք, կտանենք, կգցեն են ավտոյի մեջ, որ կիրը տանեմ, որը պետք է գյաճ սարքեն։ Վարկյանում քեզ կաղան, գյաճ կսարքեն, կվերեն, կծեփեն պատին։ Հա, վարկյանի տա, եթե Աստծո թույլ տվությունն լինի։ Բայց հնազանդվեք Աստծուն և չարին հակառակ մնացեք։ Ես բանը ուզում եմ ավարտեմ մի հետաքրքիր օրինակով։ Օրինակ, Աստված ուրա չի երևում, բայց մեր մեջը։ Աստված մեզ տվել է երկրի վրա ծնողներ, հա՞, ինչ ասում, հլը տես ինչ ասում, ասում է, դուք իրանց հնազանդ եղեք, չէ՞, ասում է, պատվիր հորդ մորդ, այսինքն փող չունի, փող տուր, պատիվ տուր, իրանց խոնարհությամբ լսի, չի ասում, քանի տարեկան, մենք Գաղտնիկը ավետարանի։ Եվ ինչ ալնում, եթե ես իրանց տեսնում եմ, Աստված հրամայել է իրանց լսեմ, ուրեմն պետք է լսեմ։ Մի դեպքում ես կարամ ծնողներիս չլսեմ, երբ որ ավետարանին հակառակ բան ասեմ, ճիշտ է։ Եվ ես շատ հետաքրքիր մի հատ բան ա, ուրեմն մարդկային կյանքը սկսում է ծնողների հնազանդվելով։ Այս վերջերս մեր եղբայրներից մեկի աղջիկը նշանվեց, զանգել ինձ, ասում է, գիտես բան, նշանվել եմ, ինձ ուրախ եմ, ասի շնորհավորում եմ, թե ես էլ իմ ձևերը գիտեմ, ասի, աղջիկ ջան, տատի ձեռը պաչել ես,
ասում, «Ա՞չ է, թուշն եմ պատշել»։ Ուրեմն ես ասում եմ, «Ինչ ես»։ Ինձ այնքան հաճելի է սրա նրա ձեռը պատշելը, թուշը պատշելը, լավ բան է, բայց տատի ձեռը պատշելը ի՞նչ անես, դի կռանաս, հա՞։ Չես կարա դիկ-դիկ ձեռը քաշես, տատուի ձեռը պոկես, նոր պատշես։ Մենք շատ հեռու ենք հնազանդությունից։ Բայց քայլ-քայլ, դի սովորենք խոնարհվել Աստծո առաջ, սատանային հակառակ մնալ, Աստծո պատվիրանների կատարելը նշան և ազդակ են, որ մենք ինչ ենք, որ մենք հնազանդ ենք Աստծուն, հա՞։ Աստծո ցավը տանեմ, շատ եմ սիրեմ, բայց ինքը ինձ էս բաներն ասե, էդ էլ հետո կանեմ, հետո երբ, չգիտի երբ, հետո կանեմ։ Տերը թող մեզ օրհնի։ Ես սուրբ օրը, ես Հիսուսի հառության օրը, ես սքանչելի օրը, ես պատգամը թող մեր սրտի մեջ ինքը աստվածային ներգործման զորությունով կյանք դարձնի։ Այն ես, երբ որ վերադառնանք այդ Եդեմի պարտեզի մեջ, չէ՞, Ադամ պիտի գնալ ասեր, «Աստված ջան, ես ինձ նաչարնիկ ես դրեստե, հավերդ պիատ ոց է եկե, ես ով է, մեր նմանա խոսում, քո նմանա խոսում, ես ինչ ա»։ Առանց Աստծո հետ հանդիպելու հարցերը լուծեցին, ում գան փոսը։ Աստծոն հնազանդվեք և սատանային հակառակ մնացեք, ու սատանան պի ձեզնից ինչ անի, հեռանա։ Սատանային հեռացնելը ո՞րն է։ Պետրոս առաքյալը ասում է, «Պտտվում է ձեր շուրջ կողմը, որպեսի ձեզ կուլ տա»։ Ինչ հեռացնելու բաներ ենք մենք խոսում։ Բայց մարդկային էությունը նենց է, որ մենք շատ հեշտ ենք հնազանդվում չար ու վատ բաներին։ Բայց միշտ հիշեք, եթե մենք բռնում ենք Աստծուն հնազանդվելու ուղին, Աստված մեզ զորություն և ուժ է տալի, փառք Տիրոջը, ամեն։ Ամեն։